Շնորհակալություն, Իգին Վարդապետյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ Սեյրան Օհանյանը կարող էր օգտվել վաղեմության ժամկետից, եւ դուք այստեղ չէիք լինի։ Իսկ հնարավոր է, որ ինչ-որ կետից ինքը կարողանա դիմել եւ ընդունել, որ վաղեմության ժամկետ կիրառվի իր նկատմամբ, եւ դուք նորից չգաք ազգային ժողով, սա առաջին հարցը, եւ երկրորդ հարցը, դուք բարձրաստիճան պաշտոնյաների անուն հնչեցրեցիք։ Հիմա դուք ասում եք նախաքննության գաղտնիքից ելնելով, բայց ամեն դեպքում խիստ կարևոր է հասկանալ, արդյոք իրենք նույնպես որպես մեղադրյալ ներգրավված են, թե ոչ, որովհետև ձեր խոսքում դուք նշեցիք վկաներ։ Հիմա ինձ ուզում եմ հասկանալ, ես ուզում եմ ինձ բացատրեք, ոչ թե կոնկրետ անվանական, այլ այդ նույն մարդիկ, որ գործարքի մասնակից են եղել, ներգրավված են որպես մեղադրյալ, թե ոչ։ Շնորհակալություն։ Շատ բարի։ Եթե ես նշեցի ՎԿ կարգավիճակը, նշանակում է այս պայդրությամբ իրենք ունեն ՎԿ-ի կարգավիճակ, այսինքն որևէ այլ կարգավիճակ չունեն։ Այդ անձանց մասով քննությունը շարունակվելու է, եւ քննությունն ունի իր դրամաբանությունն ու տակտիկան։ Մենք չենք կարող հերթականությամբ փաստերը վերհանելով եւ մեղադրանքները չառաջադրելով ձեր նշած անձանց մեղադրանքի մասին խոսել։ Այսինքն, եթե ես այսօր եկել եմ ազգային ժողով եւ միջնորդում եմ թույլ տալ հանրային քրեական հետապնդում հարուցել այն անձի նկատմամբ, ով ես շղթայի մաս է, եւ քնության տակտիկայից ելնելով այս անձին այդ կարգավիճակով հարցաքննել, դա արդեն իմպերատիվ պահանջ է, դա պայմանավորված է քրեական դատավարության օրենսգրքի խիստ կարգավորումներով։ Այսինքն, Սեյրան Օհանյանին հարցաքննել ՎԿ-ի կարգավիճակով, բայց ունենալ մտքում պոտենցիալ այլ կարգավիճակը քրեական դատավարության օրենսգիրքը եւ միջազգային որևէ փաստաթուղթ թույլ չի տալիս։ Դա դրամաբանությունը, որ մյուս բոլոր անձինք, ում դեռ քնությունը պիտի անդրադառնա, այս պահիդրությամբ այլ կարգավիճակ ունեն եւ հարցակնվել են այլ կարգավիճակով։ Պատասխանելով պարոն Աղազարյանի հարցին, ես նշեցի, որ անձի դատավարական իրավունքն է ցանկացած պահի նշելու, որ համաձայն է վաղեմության հիմքով քրեական հետապնդման դադարեցմանը, բայց կրկնում եմ, այս դեպքում մենք այդ հանգամանքը, այդ փաստը ազատ ենք օգտագործելու արդեն քրեական վարույթի շրջանակներում։ Եվ բնականաբար, եթե ընդունեց որևէ անձ, ես չեմ գալու կանգնեմ ես ամբիոնի մոտ եւ խնդրել թույլ տալ այդ անձի նկատմամբ հանրային քրեական հետապնդում հարուցել, որովհետեւ այդ անձն արդեն ընդունել է, որ վաղեմության հիմքով համաձայն է իր նկատմամբ քրեական հետապնդում չհարուցելու։ Արձագանք սպառեցի հարց։ Շնորհակալություն պատասխանների համար։ Հանրությանը հաճախ հետաքրում է, որ նմանատիպ գործերը ունեն որևէ ժամկետ քննության եւ քննության ավարտի, թե չէ, որովհետեւ բազմաթիվ գործեր կան, որ արդեն 4 տարի է մենք այս ընթացքին հետևում ենք, այդպես էլ չենք հասկանում, ի վերջո այս գործը ավարտվելու է, թե ոչ։ Հիմա ուզում եմ հասկանալ, կա ռիսկ, որ այս գործը նույնպես կարող է այդ գործերի շարքում լինել եւ հանրության դժգոհությունը ուղղել իշխանության հասցեին, որ գործը սկսում եք, բայց այդպես էլ չի ավարտվում։ Կան ժամկետներ, որոնք վստահաբար կարող ենք ասել, օրինակ այս գործը 2 տարի քննելուց հետո իր տրամաբանական ավարտին կհասնի, այսինքն գոնե դատարան կհասնի, թե չկա նման ժամկետ, կարող է անժամկետ քննություններ ընդանալ։ Շնորհակալություն։ Հանրային քրեական հետապնդում հարուցելու պահից հաշված նոր քրեական դատավարության օրենսգիրքը ըստ հանցագործության ծանրության աշճանի ունի արդեն հստակ ժամկետներ։ Երբ որ անձը ունի դատավարական կարգավիճակ, այդ ժամկետները սկսում են հոսել։ Եվ նախաքնությունը այս առումով ի տարբերություն նախորդ քրեական դատավարության օրենսգրքի սահմանափակված է։ Եվ ի նկատի ունեցեք, որ նաև քննությունը պլանավորելիս ազգային ժողովում միջնորդագիր ներկայացնելը ձևակերպվել է այն տրամաբանությամբ, որ քննությունը մաքսիմալ մոտենա իր ավարտին եւ մենք կարողանանք դատախազության անունից գոնե, կարող եմ դա վստահաբար ասել, նախաքնությունը հնարավոր սեղմ ժամկետում ավարտել եւ ուղարկել դատարան։ Այսինքն, ես եմ ապրում Հայաստանի Հանրապետությունում եւ ես եմ տեսնում, թե ձգձգվող դատավարությունները ինչ տեսակ դեմոտիվացնող ու բացասական էֆեկտ են ունենում։ Այս առումով դատախազությունը մի շարք նախաձեռնություններ ունի, ուղղակի այսօր դրա ժամանակն ու տեղը չի։ 2 ամսից գալու եմ հաշվետվություն ներկայացնելու, հաղորդում ներկայացնելու, ավելի մանրամասն կասեմ։ Ձգձգվող դատավարությունների մասով մենք որպես դատախազություն մեր դիրքորոշումն ու տեսլականն ունենք ու այս փուլում նաեւ մեզնից հասանելիքը մեր իրավասության սահմաններում փորձում ենք անել, բայց միայն մենք չենք, մյուս կողմը կա, փաստաբանական կողմը կա, եւ կա իհարկե ամենակարևորը՝ նախագահող դատավորը։